Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Ավանեսյան, կոռուպցիոն, հա, չարաշահումների գործով ձերբակալվեցա վերջերս չարաշահումների գործով առողջապահության նախարարության աշխատակից, մեր վիշայների մասին է խոսքը, ծանոթ եք, հա, այդ գործին ինչ մանրամասներ է ձեզ հայտնի և ինչ է, հա, առողջապահության ոլորտի ներկայացուցիչները պարբերաբար հայտնվում իրավապահների թիրախում։ Այո, իհարկե, գործի մանրամասներին տեղյակ եմ այնքանով, որ քնչական մարմինների կողմից մեզ ներկայացվել էր պաշտոնի ուրեմն կասեցման մասին որոշում և այս պահին պարոն Վիշարյանի պաշտոնավարումը կասեցված է։ Ուրախ եմ, որ դատանը որոշում է կայացրել կալանքի մասին միջնորդությունը չբավարարել և ընթացքում պարոն Վիշարյանը երբեք չի խուսափել որևէ հարցաքննությունից կամ քննության ընթացքից։ Ենթադրյալ չարաշահումը ձեր պաշտոնավարման ընթացքում է եղել, թե նախորդ նախարարի Արսեն Թովոսյանի։ Ես 2018 թվականից փոխնախարարի պաշտոնն եմ զբաղեցնում, այո, ես այն ժամանակ եւս նախարարի տեղակալ եմ։ Որևէ ձևով քնչականները ձեզ չեն դիմել չէ՞։ Ոչ։ Արսեն Թովոսյանը համարել էր այդ գործը անհիմն և ասել էր, որ դատախազության փչացերտական փոչի կողմ բառացի մեջ չեմ կարող ներվել, բայց անհիմն էր որակել։ Դուք էլ եք այդպես կարծում։ Այն ինչ որ ես տեսել եմ ասացի որոշման մեջ, ինձ եւս շատ այսպես գործի վերաբերյալ հիմնավոր ապացույցներ չեն հանդիսանում։ Բայց դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Այսինքն կարծում եք, որ որևէ չարաշահում, ապօրինություն թույլ չի տրվել նրա կողմից, այդ կարծեմ այդ սարքերի հետ էր չէ կապված ժամանակ։ Ես կարծում եմ, որ անձը անմեղ է, մինչև որ դա տանը վճիռ չկայացնի և ինչպես ասացի, ներկայացված հիմնավորումներն ու փաստերն էլ ինձ այսպեսի լուրջ բան չթվաց։ Տիկին Ավանեսյան, տպավորություն է ստեղծվում, որ էկոնոմիկայի նախարարությունից հետո ձեր նախարարության շուրջ է այսպես կոռուպցիոն սկանդալները հասունանում և դուք մտավախություն չունեք, որ հաջորդ էտապով կարող է նաև ձեզ հետ կապված ինչ-որ գործընթացներ սկսվեն և որովհետև դուք ղեկավարում եք ոլորտը և չեք տիրապետում, որ կոռուպցիա կա կամ ուծե տիրապետում եք չունեք։ Չգիտեմ ինչ վիճակագրություն եք վարում այդպիսի եզրահանգումների հասնելու համար։ Ես որևէ մտահոգություն, մտավախություն չունեմ։ Եվրոպյանները չունեն դեպի շեցնի։ Եվ վստահ եմ չի ունենալու։ Տիկին նախարար, որպես քաղաքական թիմի անդամ եմ ասացին, կուզեմ պատասխանեք։ Մի տեսակ ստացվում է, որ դուք կառավարությունում աշխատում եք ու իրավապահ մարմինները, որը իսկապես լիարժեք անկախ են գործադիր իշխանությունից, սկսում են ինչ-որ գործընթացներ, որոնք դուք համարում եք, որ անհիմն են։ Հիմա մի հատ հասկանանք, էլի իրավապահ մարմիններն են ապօրինի աշխատում և ապօրինի գործողություններ իրականացնում ձեր նկատմամբ, թե ձեր մոտ ամեն դեպքում ինչ-որ խնդիր կա։ Ես նման գնահատական չտվեցի իրավապահ մարմինների գործնությանը, այլ նշեցի, որ կոնկրետ այս գործով այն հիմնավորումներն ու այն շրջանակը, ինչ որ հայտնի է ինձ, ինձ բավարար այսպես հիմնավոր ապացույցներ չթվացին այսքանը։ Էկոնոմիկայի նախարարությունը, հետո ձեր նախարարությունը, գուցե վաղը մեկ այլ նախարարություն լինի։ Գիտեք, ինձ խնդրեմ հարցրեք առողջապահության նախարարության վերաբերել հարցը։ Հայկական Կարմիր Խաչու, որևէ մտահոգություն չունեք, որ սլաքները կուղեն դեպի ձեզ։ Բացարձակ։ Հայկական Կարմիր Խաչյա գրասենյակում տեղի ունեցող զարգացումներին որքանով եք հետևում և ինչու են, հա, ձեր անունը ևս կապվում այդտեղ տեղի ունեցող այդ զարգացումների հետ։ Գիտեք, ինձ ճիշտ ասած ապշեցնում ու զարմացնում է, թե մարդկանց երևակայությունը ուր կարող է տանել և ընդհանրապես որևէ կապ, կապվածություն այդ գործընթացներին չունեմ, ոչ էլ հետաքրքրություն ունեմ։ Եկին նախարար, ոլորտի հետ կապած մի բան, որը ես էս արձրելի էլ բարձացրել եմ, բայց վերջերս նաև Facebook-ին գրառում տեսա, քաղաքացիներից մեկը հորը ինսուլտով տարել է հիվանդանոց և նրանից 4-5 միլիոն դրամի կարգի գումար են պահանջել իրատության, որտեղ պարզվում է, որ այդ անվճար ինսուլտի տեսակների մեջ միայն իշեմիկ ինսուլտն է, որ պետության կողմից ֆինանսավորվում է։ Նաև ինֆարկտի մասով եմ ես այդ հարցը առիթ ունեցա բարձրացնելու։ Ի վերջո, հարցը երբ է կարգավորվելու, որ մարդիկ միլիոնավոր դրամերից ծախսիտակ չընդունեն։ Եթե ապահովագրության ներդրման, ճիշտ եք ասում, այո, բայց միչև ապահովագրությունը նախ չգիտենք երբ է ներդրվելու, ապահովագրության մասով էլ բազմաթիվ հարցեր կան, որտեղ մասնագետները վստահություն չունեն այդ համակարգի նկատմամբ։ Որ մասնագետները։ Ապահովագրական ոլորտի, օրինակ, ես առաջիկա մարտահրավերներ կանեմ, հուսով եմ դուք կնայեք։ Շատ ուրախ կլինեմ, մեզ էլ շահամար շատ կարևոր է նաև ապահովագրական ընկերությունների կարծիքը, բայց ելնելով ձեր հարցից պատասխանեմ կոնկրետ հարցին, այո, պետական պատվերի շրջանակներում ցավոք սրտի դեռ չեն փոխհատուցվում մեր
քաղաքացիների առողջության եւ կյանքին վտանգ սպառնացող բոլոր հիվանդությունների ծախսերը։ Մենք տարեց տարի ընդլայնում ենք այդ շրջանակը եւ օրինակ անցյալ տարի 23 թվականին ներդրվեց աորտայի շերտազատման ծրագիրը, որը նախկինում եւս քաղաքացիների համար մեծ բեռ էր հանդիսանում, մինչեւ 3 միլիոն դրամ առողությամբ։ Անցյալ տարի մենք մոտ 60 վիրահատություն իրականացրել ենք արդեն պետական պատվերի շրջանակներում։ Ձեր կողմից նշված իշեմիկ ուրեմն կատվացի ծրագիրը եւս շատ լավ գործում է եւ ես ուրախ եմ, որ այս առումով բեռը թեթեվացել է, բայց պիտի նշեմ, որ ի վերջո ապահովագրական համակարգի ներդրումն է, որ պիտի անձին ապահովագրի ուրեմն ֆինանսական մեծ ծախսերից, երբ որ առաջ է գալիս նման վիրահատությունների կամ առողջական այլ ծախսերի խնդիր։ Իսկ ինչի՞ ապահովագրական համակարգի ներդրումը, եթե քաղաքացիները բախվում են դրան։ Ես ուղղակի տեսականորեն ուզում եմ հասկանալ, քաղաքացին, որը չունի ծանոթ բարեկամներ, որից պարտք վերցնի մի քանի միլիոն, բանկը նրան այդքան վարկ չի տալիս, ի՞նչ անի, գնա մեռնի կամ չգիտեմ իր հարազատին թողնի բախտի կմաճուկի։ Ես ասում եմ, հոգում եք քաղաքացու կարիքը։ Պետությունը, տեսեք, պետությունը, այո, բարձրագույն արժեք է եւ դրանից ելնելով էլ ուրեմն 2018-ից սկսած առողջապահության բյուջեն կրկնապատկվել է եւ մեծամասամբ այն վիրահատությունները, բժշկական օգնությունը, որը առաջ ուղակի անհասանելի էր մեր քաղաքացիների համար, դարձել է հասանելի։ Արդյոք այս շրջանակը բավարար է։ Ոչ, իհարկե բավարար չէ, նորից եմ կրկնում, եւ բոլոր երկրներն են այս հարցը լուծում են ապահովագրական համակարգերի ուրեմն շնորհիվ, եւ քաղաքացին իր կյանքի ընթացքում, երբ որ գործունակ է, աշխատունակ է, ամսական փոքր լրավճարներ կատարելու շրջանակներում հետո ապահովագրված է լինում մեծ ծախսերի բերից։ Սա է լուծում։ Մի բան է ճշտեմ ես մասով, ես էլ բան չանեմ։ Դուք ամեն դեպքում միջև ապահովագրական համակարգը, որը էլի եմ ասում, մի տարվա կամ մի ամսվա գործ չէ, որ ամբողջ շերտը ծածկի։ Դուք դիմել եք ֆինանսների նախարարությանը, կառավարությանը, որպեսի այդ կարևոր հարցը, որը ուղիղ մարդու կյանքին է վերաբերում, կարողանան բյուջե հատկացնել եւ ավելացնել ավելի շատ, քան այս պայմանը։ Իհարկե, այդ աշխատանքը մշտապես հաշվի առնելով, որ այնտեղ ավելի լավ պայմաններ են։ Հարևան Վրաստանը ապահովագրական այսպես բարեփոխումը իրականացրել է եւ դրա շրջանակներում էլ ավելի բարենպաստ պայմաններ ունի, բայց ճիշտ եք ասում, որ մենք չենք սպասում ապահովագրության ներդրմանը, այլ ինչպես ասեցի, տարվա ընթացքում էլ վերանայում ենք մեր ծրագրերը եւ ավելացնում ենք նոր կյանք փրկող ծրագրեր, դա շարունակվելու է եւ ֆինանսների նախարարության եւ կառավարության շրջանակներում դրանք մշտապես քննարկման առարկա են եւ ընթացքում էլ բավարարվում են։ Ինչից? Աշխատանքից։ Խնդրեմ հարցրեք վարչապետին, ես ինչպես գնահատեմ։ Ինքը դժգոհություններ չի ներկայացրել, չի ասել, որ ոչ, որտեղ հավանական այդ տեխնատուններ են մամուլը գրում, որ շրջան առնում է ձեր հետ։ Չգիտեմ, տեղյակ չէ։ Մամուլը հետևից էլ անգլ։ Միակերի կենչական չի։ Այո, մեծ մասը վերադարձել են, մեծ մասի վերականգնողական բուժօգնությունը շարունակվում է այստեղ կազմակերպվել։ Մենք ունենք մի անչափահաս երեխա, որը գտնվում է հիմա ԱՄՆ-ում, դեռ շարունակում է իր բուժումը, ավարտելուց հետո արդեն նա եւս կվերադառնա Հայաստանի Հանրապետություն։ 20 հոգի տեղափոխվել էր, 20 թե 22։